Ներդրվում է լուսավոր Հայաստան խմբակցության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքում փոփոխություններ եւ լրացում կատարելու մասին օրենքի նախագծի հիմնական զեկուցող Տարոն Սիմոնյանին։ Արգելի գործընկերներ, խոսքը վերաբերում է անհաղթահարելի ուժին, այլ կերպ ասած ֆորս մաժորին։ Դուք գիտեք, քաղաքացիական օրենսգրքով ֆորս մաժորին նվիրված է ընդամենը մեկ փոքրիկ դրույթ, 417-րդ հոդվածի 3-րդ մասն է, որտեղ գրված է, որ ֆորս մաժորային իրավահարաբերությունները առաջանում են ձեռնարկատիրական գործունեություն իրականացնող անձանց հետ կապված հարաբերություններում։ Սա անընդունելի է, ինչի, որովհետև այս կարգավորումից դուրս են մնացել սովորական քաղաքացիները, ովքեր որ ձեռնարկատիրական գործունեությամբ չեն զբաղվում։ Եվ այսօր մենք նման խնդրի առջև կանգնել ենք։ Դուք գիտեք, որ մեր բազմահազար քաղաքացիներ, ովքեր որ օգտվում են կոմունալ ծառայություններից, բանկային ծառայություններից, եւ ում վրա այսօրվա արտակարգ դրությունը անհաղթահարելի ուժի ազդեցություն է թողել, այդ անձինք ըստ էության չեն կարողանում անհաղթահարելի ուժի ազդեցության այս դրույթը վկայակոչել եւ իրենց պարտավորությունների կասեցումը ապահովել, ինչը առաջացնում է լուրջ խնդիրներ քաղաքացիների համար։ Իհարկե, մենք առաջարկել ենք, որպեսզի ավելի հստակ լինի այս կարգավորումը եւ չափանիշներ ենք սահմանել մեր նախաձեռնությամբ, թե որոնք են անհաղթահարելի ուժի դրսեւորման չափանիշները, որակները, որոնց առկայության ժամանակ քաղաքացիները եւ ձեռնարկատիրական գործունեություն իրականացնող անձինք կկարողանան վկայակոչել ֆորս մաժորային իրավիճակները եւ կասեցնել իրենց պարտավորությունների կատարումը։ Այս չափանիշները որոշակիացվել են հաշվի առնելով միջազգային լավագույն փորձը, մի շարք պետություններում ընդունված տարբերակները։ Տարբեր պետություններում ասեմ, որ տարբեր չափանիշներ են կիրառվում, մենք փորձել ենք 4 հիմնական չափանիշները որոշակիացնել. անկանխատեսելիություն, անկանխելիություն, անկառավարելիություն եւ ուղղակի ազդեցություն կոնկրետ անձի գործունեության նկատմամբ։ Այս չափանիշները իհարկե կարող են շատ լինել, կարող ենք ընդեղ գրել եւ այլը, որպեսզի չսահմանափակենք անձանց, բայց սրանք ուղղորդի չափանիշներ են։ Այսօր ասեմ, մեր օրենսդրությամբ երկու ընդամենը անորոշ չափանիշ է սահմանվում եւ հնարավորություն չի տալիս անձանց կիրառել գործնականում։ Մեր գործընկերները իհարկե ընդդիմանում են, ասելով, որ եթե սա ընդունենք, դուրս կգա, որ միանգամից, եթե արտակարգ դրություն լինի, արտակարգ իրավիճակ, հաստորեն բոլոր պարտավորությունները պետք է կասեցվեն եւ անձինք իրենց պարտավորությունները չեն կատարելու, կառաջանա տնտեսական խնդիրներ եւ այլ եւ այլ։ Հարցը դրան չի վերաբերում։ Մենք մեր նախաձեռնությամբ հստակ գրել ենք, որ այս իրավիճակը, իրադարձությունը, եթե կոնկրետ անձի նկատմամբ է արտահայտվում, միայն այդ կոնկրետ անձը կարող է վկայակոչել ֆորս մաժորային իրավիճակներ եւ կասեցնել օրինակ իր կոմունալների վճարումները։ Իսկ այսօր մենք ունենք շատ քաղաքացիներ, ում լույսը, ջուրը, գազը անջատել են, որովհետեւ չի կարողանում վճարել, եւ այդ քաղաքացին չի կարողանում վկայակոչել ֆորս մաժորային իրավիճակը, որովհետեւ օրենսդրական կարգավորում չկա կամ արկա կարգավորումը բավականին անորոշ է գրված։ Մենք այս նախաձեռնությամբ այդ որոշակյունը սահմանում ենք։ Իհարկե, իմ գործընկերները կասեն, որ թերություններ կան, պետք է նստենք, քննարկենք, մենք բաց ենք եւ առաջարկում ենք, եթե դուք ունեք որևէ դիտարկում նախագծի հետ կապված, առաջարկություններ ներկայացրեք։ Այդպիսի առաջարկություններ չեն եղել հանձնաժողովում, եղել են մենակ փորձագիտական կենտրոնից, մենք ընդունել ենք փորձագիտական կենտրոնի առաջարկությունները եւ հայցում ենք, որ նաեւ մեր իշխանության պատգամավորները որոշակի առաջարկություններ ներկայացնեն, բայց այդպիսի առաջարկություններ չեղան։ Եվ փաստորեն հնարավորություն չունեցանք հստակեցնելու ֆորս մաժորային իրադարձությունների չափանիշները, որ մեր քաղաքացիները կարողանան դրանից օգտվել։ Ես հորդորում եմ եւ խնդրում եմ, որ հնարավորություն տաք այս հարցը քննարկենք պարլամենտում, որովհետեւ սա բազմահազար քաղաքացիներին հուզող հարց է։ Շնորհակալություն։